Ezgeart Mutafyannem, ծնվելեմ Սիրիայի Հալեբ քաղաքում, հաստատվելեմ Հայաստանում ներևս 5 տարեկան էի, և ինչպես ինձ սովորեցրել են, որ պետք է լինի հայ մարդը, ինչպես պետք է հայ արժանապատիվ մարդը ապրի, դիմել եմ Հայաստանի Հանրապետության քաղաքացի դառնալու դիմումս և մեկնել բանակ։ Սա նորմալ է, սա լավ չէ, սա նորմալ է, սա յուրաքանչյուրս պետք է այսպես մտածեր։ Մասնակցել եմ վերջին 44-օրյա պատերազմին, հիմա պայքարը, մեր ազգային օրակարգը, մեր հրամայականը այստեղ է, Ֆրանսիայի հրապարակում, բարձր ծափահարություններով, մեկ անգամ ես խնդրում եմ բռունցներս բարձր, պայքար, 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 կոչ եմ անում բոլոր կուրսընկերներիս, բոլոր ընկերներիս միանալ դասադուլին, միանալ այս պայքարին, որտեղ սա սրբազան պայքարը, և յուրաքանչյուրս այս պայքարի առաջամարտիկներն ենք։